Կայացել է Գյումրու ավագանու հերթական նիստը։ Օրակարգում ընդգրկված հարցերից քննարկման է դրվել Գյումրու Ստեփան Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոն համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի թեկնածության մասին հարցը։ Տիկնիկային թատրոնի հանրույթի որոշմամբ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի թեկնածուի առաջադրվել թատրոնի բեմադրող ռեժիսոր Արմենուհի Մանուկյանը։ Հարցն ավագանու կողմից ընդունվել է միաձայն։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերել է Գյումրու պետական ժողովրդիկների նվագախմբին նոր տարածք հատկացած խնդրին։ Հիշեցնենք, որ դեռևս 2016 թվականին Գյումրու ավագանու որոշմամբ այն տնակը, որտեղ նվագախումբն անցկացնում է փորձերը, անհատույց օգտագործման իրավունքով տրվել էր նվագախմբին, սակայն Օյունջյան բարեգործական հիմնադրամը ցանկություն է հայտնել կառուցապատել տվյալ տարածքը։ Այստեղ կա խնդիր, ես միանգամից ասենք, որը մենք տեղյակ ենք, կապված նվագախմբի հետագա գործունեության հետ։ Նախնական պայմանություն կար, որ պետք է Օյունջյան հիմնադրամը իր միջոցներով ձեր բերեշինություն եւ դրամադրեր նվագախմբին, որպեսզի նվագախումբը իր գործունեությունը շարունակի։ Նախքան Օյունջյան հիմնադրամին հողամասը դրամադրելը պարտադիր պետք է, որ Գյումրու գործիքներ pedagan նվագախումբ պոհակը տեղափոխվի նոր շենք եւ այդ շենքը կահավորվի համապատասխան ձևով։ Հիմնական պահանջը կապված է ակուստիկայի հետ, որը անհրաժեշտ է պոհակի գործնեության համար։ Մինչև այդ պայմանները չիրականացվին, չկատարվեն, պոհակը չի տեղափոխվելու և շինարարություն չի սկսվելու։ Դա մարզպետարանի սկզբունքային դիշկորոշումն է։ 47 դրոֆ է։ Սա այն հողակտորն է, որը գտնվում է Վարտուի ուրեմն կենտրոնի և ժող գործիքների այդ արանքում, այսպես ասեմ, այս երկուսի մեջտեղում է։ Հիմա, քանի որ իրենց նախագծով ավելի մեծ շենք են սարքելու, քան հիմա կա նվագախմբի շենքը, շենք չէ, էլի, այսինքն իրեն թիթեղա ինչ-որ տնակը, հիմա հաստորեն մենք այդ ընտանուր հողամասը ընտանուր մեր ճանապարհ ենք վերցնում 4 մետրանոց, երկուսի մեջտեղից, և մնացածը արդեն իսկ այդ հողամասը հետ են միացնում ենք և տալիս ենք, որպեսզի ֆիլհարմոնիայի շենքը սարքեն։ Նու նախնական տվյալներով մոտ 3 միլիոն դոլարի ներդրում։ Հիմա Օյունջյանը վատառող չէ, շատ ենք սիրում այդ մարդուն, հրաշք մարդ է, որը իրեն ամբողջ կարողությունը ունեցված գտրեց Գյումրու վրա և սարքել չէ։ Հիմա ֆիլհարմոնիայի շենքը ուզում է սարքել։ Հիմա խնդիրը, որպեսզի մենք կարողանանք վերջնական լուծում տալ, բնականաբար մենք պետք է լուծենք նաև ժող գործիքների հարցը։ Հիմա մենք կփորձենք հակապետարանի կամ մարզպետարանի նոր բալանսում գտնվող շենքերից ինչ-որներից գտնենք, որը վերանորոգենք և տանք ուրեմն ժող գործիքներին, դրանից հետո նոր հողը հատկացնենք և սկսենք պրոցես։ Բայց ես խնդրում եմ, որպեսզի 13-ին անպայման լինի հիմնարկեքի արարողություն, այսինքն այն հողը, որը տրված է, մյա թիմ փորենք, որպեսզի Օյունջյանը իր աչքով տեսնի այս ամեն ինչը, որ իրականություն է դառնալու, կարող ենք ունենալ իրադարձություն, երբ հիմնադրամը ձեռք է բերում մի շինություն, որը ընդունելի չի լինի նվագախմբի համար, ակուստիկայով, մնացած բաներով, հանգամանքներով, շատ կարևոր է համարում, որ մեր այս իրավական ակտի մեջ նշվի, որ այն պիտի անպայման ընդունված լինի նվագախմբի պոակի, չէ, տնօրենի կողմից։ Եթե պոակի տնօրենը համարում է, որ շենքը բավարար պայմաններ ունի նվագախմբի գործունեության համար, ուրեմն գործարքը կատարվել է, որևէ կողոքով կողմ չկա։ Բան ասելով, կարող ենք հիմա աշխատել, բայց այդ հարցը իհարկե տնօրենի համաձայնությունը, կարող է տնօրենը նոր ծերասածի պես չի կարող, այդպես մեր ունեցած հնարավորությունները իհարկե կառաջարկվի անպայման, և մենք նաև կառավարության բալանսում ունենք շատ շենքեր, որոնք այսօր մենք նաև ուզում ենք, որպեսզի անպայման վերագործարկվի, քանի որտեղ նույն տարբեր տեսակի կազմակերպությունների դրամադրվի, ինձ թվում է, որ Մարխասյանը համամիտ կլինի իմ մտքի հետ։